Հուշարձանների պահպանության գործակալությունը Լոռու մարզի Արդվի գյուղում Հովհաննոցնեցու դամբարանի զանգակատունը վերականգնելու հայ առաքելական եկեղեցու գործողություններն ապօրինի է համարում։ Մշակույթի նախարարության կազմում գործող կառույցի պետը դիմել է Լոռու մարզի դատախազություն և բողոքել, որ հուշարձանը ոչ թե վերականգնվում, այլ քանդվում է։ Դատախազությունից ազատությանն ասացին, արդեն քրեական գործ է հարուցվել և ուղարկվել քնչական կոմիտե։ Հուշարձանների պահպանության գործակալության պետ Արմեն Աբրոյանն ազատությանն ասաց, շինարական աշխատանքների նախագիծն իրենց հետ չի համաձայնեցվել։ Գործակալությունը համաձայնություն չի տվել, վերականգնումը չի ենթադրում քանդում, երկարձանը քանդվում է օրենքի խախտման։ Հայ առաքելական եկեղեցին Օձնեցու դամբարանի զանգակատունը վերականգնելու գործը վստահել է Մ. Լամբարյան ընկերությանը։ Համաձայնեցված է մշակույթի ընկերության ղեկավար Մկրտիջ Լամբարյանը ցույց է տալիս հուշարձանների պահպանության գործակալության վերադասի մշակույթի նախարարի կողմից հաստատված շինարական թույլտվությունը, ինչպես նաև նախարարության գիտամեթոդական խորհրդի կողմից հաստատված ճարտարապետական նախագիծն ու ասում, քանդված զանգակատունը նույնությամբ վերակառուցելու են։ Հիմա եթե խոսքը գնում է, ես նախագծով եմ անում, թե չէ, ես միանշանակ պատասխանում եմ, ես նախագծի տառը պահում եմ։ Հավանաբար 5-ից մաքսիմում 10 տարի հետո ինքնուրույն կքանդվեր։ Զանգակատունը ինքը թեքված էր, բավական թեքված էր, ճակված էր, անհնար էր առանց քանդման ամրակայվել։ Հայ առաքելական եկեղեցու Գուգարաս թեմի առաջնորդ սեպուհ արքեպիսկոպոս Չուլջյանը նշում է, զանգակատունը վերականգնելու համար մեծ դժվարությամբ բարերար են գտել։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որդին Վահե Կարապետյանն այդ գործի համար կհատկացնի 42,000 դոլարին համարժեք դրամ։ Մինչդեռ մշակույթի նախարարության ներսում առկա հակասությունների պատճառով խնդիրների առաջ են կանգնում, ասում է թեմի առաջնորդը։ Մշակույթի նախարարության մեջ այդ գործակալությունների միջև անախորժ մթնոլորտ է տիրում և արդյունքում տուժվում են մեր հուշարձանների վերականգնման գործընթացները։ Այդ գործակալությունը, որ կոչված է պահպանության գործակալություն, հուշարձանների պահպանության, մշտապես խանգարել է մարզերում հատկապես հուշարձանների վերականգնման գործը։ Դատախազություն բողոք ներկայացրած հուշարձանների պահպանության գործակալության պետ Արմեն Աբրոյանը մշակույթի նախարարության գիտամեթոդական խորհրդի 19 անդամներից մեկն է։ Նախարարությունից տեղեկացրին, որ խորհրդի նիստերին նա ներկայացրել է իր դիտողությունները, բայց ձայների մեծամասնությամբ նախագիծը հավանության է արժանացել և հաստատվել։ Մինչդեռ գործընկերների հետ չհամաձայնող Աբրոյանը, ով նաև վերականգնող ճարտարապետ է, պնդում է, իր բողոքը տանելու է մինչև վերջ, քանի որ ըստ նրա զանգակատան շինարարությունը տեղի ունենում սխալ ընթացակարգով, գործակալությունն անգամ թույլտվության մասին տեղյակ չի եղել, ասաց Աբրոյանը։ Դուք տեղյակ չէիք, որ այսպիսի նախարարի թույլտվություն… Իհարկե ոչ։ Այսինքն նշանակում է, որ նախարարը թույլտվություն տալիս է առանց իր կազմի մեջ գտնվող գործակալ… Ես տեսա, դա փոխնախարարի ստորագրությունն է։ Իր փոխարեն փոխնախարարն է ստորագրել։ Այսինքն դա ի՞նչ է նշանակում հիմա ասել։ Չեմ կարող ոչինչ ասել։ Ինչ որ նշանակում է, արդեն թող պարզվի։ Նախկինում էլ մի քանի անգամ եկեղեցիների վերականգնման շուրջ աղմուկ է առաջացել։ Մի դեպքում նախարարությունն անհամաձայնություն է ունեցել բարերարների, մեկ այլ դեպքում ճարտարապետի կամ առաքելական եկեղեցու ներկայացուցիչների հետ։ Գուգարաս թեմի առաջնորդը տուրիզմի զարգացման ծրագրեր ունեցող կառավարությանն ու եկեղեցիների պահպանության գործին կոչված կառույցներին հորդորում է չօգնելու դեպքում գոնե չխանգարել։ Եվ եթե անցյալում այն պահպանվում էր սովետների կողմից, այժմ անկախության շրջանում ոչ մի եկեղեցու վրա մեր հուշարձանների պահպանության վարչությունը ոչ մի լումա չի ծախսում։ Մեզ էլ թույլ չի տալիս, որ մենք վերանորոգենք, և ոչ մի աջակցություն մենք թեմերում չենք ստանում այդ գործակալության կողմից, այսինքն ոչ պահպանում են և ոչ էլ կառուցում են, ոչ էլ թույլ են տալիս մենք վերանորոգենք։